Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Միայն մեկի վկայությամբ դատելու են Դավիթին առանց փաստերի, ծիծաղելի է։ Մարիա, առանց հասկանալու հիմար քայլերիդ պատճառով Դավիթին ես գցում կրակի մեջ։ Ես հասկանում եմ, որ սա կինո ա, բայց էմոցիաներս զսպել չեմ կարող, ներող եղեք։ Իհարկե, հեռուստադիտողները գրում են ինչպես բացասական, այնպես էլ դրական կարծիքներ։ Բացասական կարծիքներից այն է, որ Դավիթն ու Մարիան միամիտ են ու ընկնում են Րաֆֆի ծուղակը, իսկ դրականներից այն է, որ նրանց սերը վերջապես հաղթելու է անկախ ամեն ինչից։ Այսպիսին էին հեռուստասերիալի այս սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Նշենք, որ ամենահետաքրքիր վերջին ու ինտրիգային սերիաները դեռ առջևում են։ Գրիր նաև արդյոք հասցրել ես դիտել այսօրվա սերիան, թե ոչ։